սիրելի ուսանողներ, այս հոլովակում մենք արդեն հրեշտակ ներդրումներ ունենք, մենք հրեշտակների տեսանկյունից, ոչ թե ստարտափերի տեսանկյունից, միջին հաշվով բիզնես հրեշտակները պատրաստ են ներդնել 5000-ից մինչև 15000 դոլար նախագծերում, գումարը տրվում է 2-ից 7 տարի ժամկետով, եթե մի քանի տարի բիզնես հրեշտակները ներդրումներ կատարեն նախագծում, ապա ներդրումների գումարը կարող է հասնել մինչև 1 միլիոն դոլարի։ Հրեշտակ ներդրումներ կատարելու առավելությունները առավելությունները ընդգրկում են ներդրումների բարձր եկամտաբերություն ստանալու հնարավորությունը, ընկերության զարգացման մասնակցելու հնարավորությունը, բիզնես հրեշտակների ասոցիացիաներին մասնակցելու միջոցով համագործակցության առավելությունները, փորձը, նոր հմտությունները օգտագործելու հնարավորությունները, իսկ որոնք են հրեշտակ ներդրումներ կատարելու թերությունները, ռիսկեր, ավելի շատ ռիսկեր, անհավանական փորձը, ռիսկեր։ Angel Investing-ը հեռու է բարերարների գործունեությունից, սա ճշգրիտ հաշվարկ է եւ լավ մտածված ռազմավարություն, իրենց միջոցները ներդնելով ի վերջո բիզնես հրեշտակները ակնկալում են բարձր շահույթ ստանալ։ Սա նշանակում է, որ ներդրումային նախագիծը պետք է լինի ոչ միայն հետաքրքիր, այլև արդյունավետ։ Այդ իսկ պատճառով հրեշտակային ներդրումների որոնումը պահանջում է լուրջ մոտեցում եւ համապարփակ բերում։ Բիզնես հրեշտակները ներդրումներ են կատարում վաղ թույլի ընկերություններում կամ սկսնակ ձեռնարկություններում ընկերության բաժնետոմսերի դիմաց։ Վերջին ստարտափերում հրեշտակների ներդրումների մասնաճաշը սկսել է աճել, հաջողության հայտնի պատմություններ, ինչպիսիք են Uber-ը, WhatsApp-ը, Facebook-ը եւ այլն հրեշտակ ներդրողներ, ովքեր են շնչել են մեծ խաղադրույքներ կատարել բազմակի շահույթ ստանալու հույսով։ Այստեղ մի փոքրիկ հարց պատասխան անենք, որքան է սովորաբար բիզնես հրեշտակը ներդնում ընկերությունում։ Սովորաբար բիզնես հրեշտակը մեկ նախագծում ներդնում է 25000-ից 100000 դոլար, բայց կարող է ավելի շատ ներդրումներ կատարել, որոնք են ամենակարևոր բաները հրեշտակ ներդրողի համար։ Հիմնադիրների որակավորումը, էնտուզիազմը, պատասխանատվությունը, ազնվությունը, շուկայի հնարավորությունները, որոնց ցիրախում է ընկերությունը, աճի ներուժը, հստակ սահմանված բիզնես պլանը, դրա համապատասխանության բաղաժամ վկայությունը, հետաքրքիր տեխնոլոգիաները կամ մտավոր սեփականությունը, իրավասու գնահատում առացանալ տերմիններով, աճի գործընթացում ֆինանսավորման լրացուցիչ փուլեր ներգրավելու հնարավորությունը։ Դուք հնարավորություն կունենաք այս պրեզենտացիաները դիտել նաև որպես առանձին պրեզենտացիաներ, ոչ թե որպես հոլովակներ, եւ ես ձեզ կխնդրեմ, որպեսզի դուք թերթեք եւ այս հարցերը եւ պատասխանները մանրակրկիտ կարդաք։ Հիմա ես ձեզ համար մի քիչ դանդաղ կթերթեմ։ Հիմա տեսնենք, ինչպիսի պատճառներ կարող են առաջանալ, որպեսզի հրեշտակ ներդրողը հրաժարվի ներդրումներ կատարելուց։ Շուկայական հնարավորությունը կամ ապագա բիզնեսի պոտենցիալ չափը չափազանց փոքր կարող է լինել։ Հիմնադիրները ամփորձ են կամ ոգեշնչված չեն գաղափարով, այն ոլորտը, որում գործում է ստարտափը, չի մտնում ներդրողի շահերի շրջանակը, նախագծի ֆինանսական մոդելը համոզի չեն, իսկ հիմնադիրները ներդրողին չեն կարողացել համոզել առաջարկվող վարկածների ռացիոնալության մեջ, ընկերությունը շատ հեռու է ներդրողից, ներդրողը վստահ չէ ապրանքի կամ ծառայության առաջարկության մեջ, ներդրողը վստահ չէ, որ ձեր ընկերությունը ինչ-որ կերպ կտարբերվի տասնյակ նմանատիպ ընկերություններից։ Այս հոլովակում մենք այստեղ ավարտում ենք, կհանդիպենք մեկ այլ հոլովակում։